հանդես չեմ գալու ծրագրային ուղղվածության ելույթով, քանզի Վճռաբեկ դատարանի դատավորների թեկնածուները ներառյալ ձեր խոնարհ ծառան արդեն իսկ առաջին փուլում հանդես են եկել ծրագրային ուղղվածության ելույթով։ Խոնարհ ծառան Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի թեկնածու Արմեն Հակյանցն է։ Նա Արմեն Մկրտչյանի հետ արդեն երկրորդ անգամ էր մասնակցում Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի ընտրությանը, քանի որ առաջին փուլով որևէ մեկը չէր ընտրվել։ Ի տարբերություն առաջին փուլի Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրությունն անցավ առանց թեժ կրկերի, բայց լարվածության պակաս չկար։ Նախ նիստին չեր մասնակցում բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը, որի հետ իմ քայլականները նախորդ ընտրության ժամանակ մեղմ ասած պատերազմում էին։ Այնուամենայնիվ Արմեն Հայկյանցը մեղադրանքներով էր եկել խորհրդարան։ Բարձր ամբիոնից Հայկյանցը իշխանական պատգամավորներից պարզաբանում պահանջեց, թե ինչու էին նախորդ անգամ Ռուբեն Վարդազարյանին հարցեր տալիս ոչ թե թեկնածուներից, այլ Վարդազարյանին նախորդ տարի նոյեմբերին արված հայտարարությունից, որը համընկել էր Արթուր Վանեցյանի գործի քննության օրվա հետ։ Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության համար նախատեսված ընթացակարգը նման կարևորության հարցերի համար նախատեսված չէր։ Եվ դա նշանակում է, որ այսքանով մենք դուրս եկանք այդ ընթացակարգի, այդքանով նաև սահմանադրական օրենքի պահանջի ուղեծրից։ Իմ քայլից պատգամավոր Արթուր Հովանեսյանը կտրուկ արձագանքեց Հայկյանցին, հիշեցնելով, որ գտնվում է քաղաքական մարմին համարվող ազգային ժողովում։ Պարզվեց, Արթուր Հովանեսյանն էլ դոյսեներով էր եկել դատավոր ընտրության նիստին, իմ քայլական պատգամավորն ուսումնասիրել ու պարզել էր, որ Արմեն Հայկյանցը ինչ-որ թելերով կապված է եղել Սերժ Սարգսյանի ղեկավարած հանրապետական և Արթուր Բաղդասարյանի օրինաց երկիր կուսակցությունների հետ։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր քաղաքական կենսագրությունը, ՕԱԿ-ից մինչև ՀՀԿ, մնացածը չեմ հիշում, դուք ասեք, և նաև խնդրում եմ ասեք, թե քաղաքական կենսագրության ընթացքում ունեցած ձեր կապերը ինչպես կերաշխավորեք մեզ որպես ազգային ժողովի պատգամավորներ, որ այդ կապերը որևէ կերպ ազդեցություն չեն ունենա հետագայում ձեր ընտրության դեպքում, իհարկե ձեր պաշտոնավարման վրա որպես Վճռաբեկ դատարանի դատավոր։ Հարցը շատ լավն է, ասաց դատավորի թեկնածուն, բայց չպատասխանեց։ Հայկյանցն ասաց, այս հարցերը պետք էր տալ ընտրության առաջին փուլում, ինչը չի արվել, ուստի երկրորդ փուլում ըստ դատավորի թեկնածուի իրավունք ունի չպատասխանել։ Ես պիտի դիմանամ այդ կայթակղությանը ձեր հարցին հավուր պատշաճ ներկայացնելու, որովհետև նորից հենվելու եմ այն գիտակցման վրա, որ երկրորդ էտապում սահմանադրական օրենքը, կանոնակարգ սահմանադրական օրենքը նման ընթացակարգ, նման քայլ չի նախատեսում։ Սակայն խորհրդարանի նախագահ Արադ Միրզոյանը մեջ բերեց ազգային ժողովի կանոնակարգից հատված, ըստ որի հարցերի քննարկման երկրորդ փուլում նույնպես հարց ու պատասխան անցկացնելու հնարավորություն կա։ Արթուր Հովանեսյանն էլ ընդգծեց, որ Հայկյանցը հրաժարվում է հարցերին պատասխանել և գործընկերներին կոչ արեց չքվյարկել նրա օգտին։ Իշխանական պատգամավորները մեծամասամբ հետևեցին գործընկերոջ կոչին ու Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավոր ընտրեցին Արսեն Մկրտչյանին։ 132 պատգամավորներից քվյարկությանը մասնակցեց 102-ը, 4 քվյաթերթիկ ճանաչվեց անբավեր։ Արսեն Մկրտչյանի օգտին կողմ քվյարկեց 87 պատգամավոր, Արմեն Հակյանցի օգտին 11 պատգամավոր։ Եվ որ դուք ասում եք նման անցյալ ունեցող, տպավորություն ստեղծում, որ մարդ ունի փանցավոր անցյալ։ Ես բացարձակապես համաձայն չեմ այդ գաղափարի։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանն այսպես արձագանքեց գործընկեր Արթուր Հովանեսյանի մտահոգության մասին հարցին, որ դատավորի թեկնածու Արմեն Հայկյանցը ՕԵԿ-ական կամ հանրապետական անցյալ ունի։ Այնուհետև Վարդանյանն օրինակ բերեց Եվրոպան, օրինակ Գերմանիայում տարակուսելի ոչինչ չկա, որ դատական մարմնի անդամը քաղաքական կապեր ունի։ Ի դեպ, Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրությանը ԲՀԿ-ն չմասնակցեց։ Արման Աբովյանն ասաց, պատգամավորները մարզային հանդիպումների են մեկնել։ Արմեն Հակյանցին հարցեր ուղղելու հնարավորություն այդպես էլ չունեցանք։ Նա ամբողջ ընթացքում ազգային ժողովի նիստերի դալիչ մուտք ու ելկարեց լրագրողների համար անհասանելի ճանապարով և չկարողացանք պարզել, թե դատավորի թեկնածուի համար Սերժ Սարգսյանի հանրապետական կուսակցության, թե Արթուր Բաղդասարյանի օրինաց երկիր կուսակցության գաղափարախոսությունն է ավելի ընդունելի։